Առաջին նեուղի յեթերում ես Ժիրայր Ոսկանյանն եմ եւ այս պահին ձեզ ներկայացնելու եմ հոր ވާ տեղեկություններն ամփոփ։ Եվ այսպես Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարևորագույն հարցեր դեռևս մնում են չլուծված այդ թվում կարկավիճակի հարցը։ Հայաստանում միացալ նահանգների դեսպանատնից են այս մասին ասել գալայի հարցմանի պատասխան։ Մենք շարունակում ենք կարծել, որ տարածաշրջանի խաղաղ ժողովրդավարական եւ բարեկեցիկ ապակայի բանալին Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված եւ դրանից բխող բոլոր չկարգավորված հարցերի բանակցային համապարփակ եւ կայուն կարկավորումն է։ Մենք նաեւ որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ պատրաստ ենք գացել Հայաստանին ու Ադրբեջանին Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված կամ դրանից բխող բոլոր չկարգավորված հարցերի բանակցային համապարփակ եւ կայուն ղեկավարման ուղղvast ջանքերում ասվում է դեսպանատան պատասխանում Նշել են նաեւ որ միջազգային նահանգները որպես Մինսկի խմբի համանախագահ հանձնառու է օգնել Հայաստանին ու Ադրբեջանին լուծելու բոլոր չկարգավորված խնդիրները Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի փոխարչապետերի աշխատանքային խմբի նոր հանդիպման մասին պայմանավորվածություն դեռեվս չկա, ազատության հարցմաննի պատասխան տեղեկացրել են փոխարչապետ մհեր գրիգորյանի դրասանյակից։ Աշխատանքային խմբի վերջին նիստը տեղի է ունեցել հունիսի 3-ին, հետո հունիսի 16-ին Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումի ընթացքում տեղի է ունեցել նաեւ համանախագահաների աշխատանքային հանդիպումը։ Ըստ հայաստանի փոխարչապետի, արդեն 1.5 տարի գործող երկկողմ աշխատանքային խումբ ստեղծվել են երկու փորձագիտական աշխատանքային ընդտախմբեր երկաթուղային եւ ավտոтранսպորտային փոխադրումների հարցերով աշխատանքների ընթացքում հաջողվել է կոնսենսուսի գալ երաս խորադիս երկաթուղու վերականգնման մասով այս ընթացքում հաջողվել է նաեւ մտածել դիրքորոշումները սահմանային եւ մաքսային հսկողության միջակայք կարևոր գործառույթների մասով այժմ աշխատանքները շարունակվում են նշել է փոխվարչապետը Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ եւ Շահագրգիր կառույցների ղեկավարների մասնակցությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն դատաիրավական ոլորտի բարեփոխումների վերաբերյալ, քննարկվել է քրեակատարողական նոր հիմնարկի կառուցման նախագիծը։ Վարչապետը նշել է, որ բարեփոխման ռազմավարական հերանակարը պետք է լինի դատաիրավական կլաստերների կառուցումը, որտեղ ինտեգրված կլինեն միմյանց փոխկապակցված յենթակառուցվածքները՝ ԴԱԿ-ը, նպաստի արդարադատության գործընթացի եւ համակարգի փոխգործելիության արդյունավետ հնարարել է աշխատանքները շարունակել այս տրամաբանության շրջանակում Վարչապետ Փաշինյանը ընդունել է Հայաստանում Արգենտինայի Արտակարգ եվլիազոր դեսպան Մարիանո Վերգարային նշել որ մեր երկիրը պատրաստ է արգենտինյան ընկերությունների համար ստեղծել բարենպաստ պայմաններ ներդրումային ծրագրեր իրականացնելու նպատակով Նիկոլ Փաշինյանը գողունակություն է հայտնել միջազգային կառույցներում երկողմ փոխգործակցությունից եւ հավելել, որ հայկական կողմը պատրաստ է այդ ուղությամբ գործակցությունն էլ ավելի արդյունավետ դարձնել։ Միաժամանակ Վարչապետը բարձր է գնահատել արժենտինայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը։ Դեսման Վերգարանն էլ տեղեկացրել է, որ տնտեսության ոլորտում համագործակցությունը նոր շարք տալու նպատակով քննարկվում է հայ-արժենտինական առևտրային պալատի ստեղծման հարցը։ Անդրադարձ է կատարվել նաեւ տարածաշրջ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Դրուբինյանն է ընդունել Շվեդիայի դեսպան Պատրիկ Սվենսսոնին, Ֆինլանդիայի դեսպան Քրիստի Նարինենին, Լիտվայայի դեսպան Ինգաստանիտե Տետոլոչկիենին եւ Էստոնիայի դեսպան Ռինա Կալյուրանդին։ Նրանց խնդրանքով ներկայացրել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում զարգացումները եւ հաճոկ ներկայացուցիչների վերջին 4-րդ հանդիպման արդյունքում ձեռք բերված կոնկրետ պայմանավորվածությունները, քննարկվել են նաեւ երկկողմ համագործակցության ամբարապند Բեռլինում եկ քաղաքական խորհրդակցություններ են տեղի ունեցել Հայաստանի եւ Գերմանիայի արտաքին նախարարությունների միջև։ Նախարարի տեղակալ Պարուիթ Հովանիսյանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ստեղծված ներկայի իրավիճակը, ընդգծել ՀԱՀԿ Մինսկի խմբի համանախագահություն շրջանակերում Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ գործընթացի կարևորությունը։ Զրուցակիցներն անդրադարձել են նաեւ Միջազգ տարաձեռնային ու միջազգային օրակարգի հրատապ խնդիրների։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Էստոնիայի դեսպան Ռինա Կալյուրանդի հետ հանդիպմանը ծայրահեղ մտահոգություն է հայտնել Էստոնիայի խորհրդանի խոսնակ Յուրի Ռատասի այս տարվա մայիսի 24-ին Շուշի կատարած այցի կապակցությամբ։ Սիմոնյանի խոսքով հայատափած Շուշիում Ռատասի կողմից արված հայտարարությունները ոչ միայն չեն արտացոլում երկու երկրների միջև արկա բարեկամական հարաբերությունների շունչը, այլև հակասում են Էստոնիայի պաշտոնական աջակցությանը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում հակամար

Freedom House-ի միջազգային իրավապաշտպան կազմակերպությունն է ողջունել Հայաստանում ցաներ վիրավորանքի ապակրիականացումը եւ ԶԼՄ-ի օրենսդրության շուրջ լայն շրջանակների այդ խորթակցությունները ունենալու կառավարության հանձնառությունը։ Կազմակերպությունը հորդորել է Հայաստանի վարչապետին լրջորեն վերաբերվել ԶԼՄ-ների մտահոգություններին եւ օկտագորցել ուղիղ հաղորդակցության ուղիները՝ ներառյալ բաց եւ թափանցիկ մամուլի ասոցիացիաները առողջ եւ գործուն ժողովրդավարություն ապահովելու նպատակով։ Հայաստանի իշխանությունները պետք է աջակցեն անկախ լրատվամիջոցներ հասարակությանը ակտիվ երկխոսություն վարելու նրանց հետ եւ ժողովրդի հետ հակազդելու երկրի համար կարեւորագույն թեմաների շուրջ ապաթեգեկատվությունը, որը վտանգում է հայաստանի ժողովրդաբարությունը, աստվում է զեկույցում։ Պատիվ ունեմ դաշինքը դե ֆակտո գոյություն ունի։ Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանն է այս մասին ասել։ Նրա խոսքով մնացել է միայն խմբակցության անունը։ Մենք պատասխանատու ենք ՀՀԿ-ի մեր 4 падգամավորների գործնայության համար։ Նշել է Աշոտյանը։ Դեմադրության շարժումն էլ այսօր ամենշապատի հանդրահավաքի անելու Ֆրանսիայի հրապարակում շարժման առաջնորդ Իշխան Սագաթելյանը Facebook-ում կոչ արել մասնակցել հանդրահավաքին ինքը սակայն չի մասնակցել Ստրասբուրգում հոգով մտքով եւ սրտով դες հետեմ ասել են հակողմնակիցները Գլխավոր տվյալխաշտությունը դատարանը ներկայացրել ապօրինի ցակում ունեցող գույքի բրնագանձման վերաբերյալ 11-րդ հայցադիմումը, որն այս անգամ վերաբերում է Սերժ Սարգսյանի ធីքնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանին։ Միջնորդել են բրնագրավել Երևանում գտնվող 17 բնակարանները, տարածքները, շինությունները, ավտոհանգարանները, Ծաղկաձորում գտնվող հังստյան գոտին՝ մեկ հողամաս արմավիրում 6 մեքենա ընդհանուր 6 միլիարդ դրամ արժողությամբ։ Վաչագան Ղազարյանն ընդհանուր առմամբ 8.22 միլիարդ դր ծածկունի, որի ցակումը ապորինի է։ Ռուսական վեդոմոստի բարբերականն էլ հայտնում է, թե Գագիկ Ծառուկյանի հետ կապ ունեցող Meister Group ընկերությունը Մոսկվայի արևմուտքում եւ արևելքում երկու տրանսպորտային հանգույց ա ձերբերք։ 46000 քառակուսի մետր տարածքում բազմաֆունկցիոնալ համալիր է կառուցելու 58000 քառակուսի մետր տարածքում էլ գրասենյակային կենտրոն։ Meiser Group-ը մասնակիցած է բնակելի եւ առեվտային անշարժ գույքի զարգացման, ալկոհոլային խմիչքների եւ ցյուղատնտեսության ակտիվների կառավարման եւ խորհրդատվության ոլորտում։ Ռազմական ռազմականությունն է խարդախության դեպքը բացահայտել։ 2020 թվականին ՄԻԿ-ին դիմում են ներկայացրել մարտական գործողությունների ընթացքում geryvarված անհետ կորած զինծառայողների եւ այլ անձանց հանձնաժողովին, թե իր հայրը մասնակցել է 44-օրյա պատերազմին, տանից դուրս է եկել եւ այլևս տեղեկություն չեն ունեցել նրանից։ Ճակերտավոր զորaci դուստրերը միանվակ ստացել են 5.5 միլիոնական դրամ։ Պարզվել է, որ հայրը չի զորակոչվել, չի կամավորագրվել եւ չի զոհվել։ Հտնաբերվել է Արցախի Մարտակերտի շրջանում։ Հովտաշենում բնակվողը հայտնել է, թե 44-ը պատերազմին չի մասնակցել։ Նյութերն ուղարկել են քնչական կոմիտեն քրեական գործ հարուցելու համար։ Քրեական հեղինակությունների գործով 5 անձ կալանավորվել է։ Խնճական կոմիտեի փոխանցումամբ կալանավորվածների թվում են Պաշի տղաս Սուրոլեննականսկի մակամվամփ Հայտնի, Սուրեն Ավետիսյանը, Զապի Եգան Արտյոմ Լեննականսկի մակամվամփ Հայտնի, Արտյոմ Ղազարյանը։ Հիշեցնեմ, խոզարկությամբ Թմրանյութ զենքեր 180000 դոլար կանխիկ գումար է առգրավվել։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության ղեկավար վարչությունում քրեական աստիճանակարգության բարձրագույն արկավիճակ ունեցող ու անձի կողմից քրեական ինհանալմշակույթ գրող խմբավորում ստեղծելու եւ ղեկավարելու դեպքի արդիվ իրականացվող քրեական վարույթով կատարված վարույթային եւ քնչական մեծացավալ գործողությունների ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության եւ Հայաստանի Հանրապետության տվյալխաշության աշխատակիցների կողմից իրականացված համապատասխան միջոցառումների արդյունքում Պաշիտեղասուր տիցիոնա վzapի եգան արտյոմ լեննականսկի մականվամփայտնի արտյոմ գազարյանակ ծոլակ գևորքյանակ կալանավորվել են Ինչպես արտեն տեղեկացրել ենք, օրենքով գողի քրեական աստիճանակարգության բարձրագույն ղեկավիճակ ունեցող Սուրեն Ավետիսյանը ղեկավարել է իր կողմից ստեղծած քրեական յենթամշակույթ գրող խմբավորումը եւ օգտագործելով իր անօրինական ազդեցությունը, հիշյալ խմբավորման անդամներին հանձնարարություններ տվել՝ մասնավոր հարցին առնչվող վեճը լուծելու վերաբերյալ։ Ինչպես նաեւ օգտագործելով իր հեղինակությունը, կայացրել է պետական կողմից սահմանված վարքագծի համապարտած իր կանոններին չհամապատասխանող որոշումներ։ Նշված խմբավորման anthamnerը ստանալով եւ կատարելով Սուրեն Աբետիսյանի հանձնարարությունները մասնակցել են քրեական ինտերակտիվ գրո խմբավորմանը ինչպես նաեւ ներգրավել դրա հետապնդած նպատակների իրականացմանը։ Քրեական վարույթի շերժանակներում շարունակվում են իրականացվել անհրաժեշտ միջոցառումներ դեպքի բազմակողմանի քննությունն ապահովելու ուղղությամբ։ Կատարված խուզարկությամբ քրեական հերինակության ղեկավիճակ ունեցող Կարեն Վարոսյանի բնակարանից ինքնակամ կառուցված Վարոսյան եղբայրների համար որպես գրասենյակ ծառայող շինությունում հայտնաբերվել է կանեփի 10 թուբ, աճեցված երկու ցաղկամանի մեջ թվային կշիռք ավելի քան 100 գրամ մարիհուանայի նմանվող դերնականաչավոն զանգված։ Մետամֆետամին տեսակի թմրավիճոցին նմանվող 0.37 գրամ կապույտ գույնի և 0.71 գրամ քաշով սպիտակ գույնի զանգված։ Հոզարկությունների artigo-ում հայտնաբերված թմրամիջոցինը ող զանգվածներով ինչպես նաև beretta տեսակի ատրճանակով եւ 8 փամփուշտով նշանակվել են համապատասխան փորձակնություններ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանոցում. Յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է ամեղ, ամ քանի դեռ նրա ող ավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների ապահովության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։ Ոսանողներին էլ նյութապեի շահագրգռելու մեջ մեغاդրվող Հավետիկ Չալաբյանի գործով նյութերը հետ են վերադարձվել նախաքաննության մարմին և նոր միջնորդություն է ներկայացվել կալանավորման երկարացման համար։ Դրမ်းփակնիստը տեղի է ունենալու այսօր։ Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանի եղբայրը, Գոր Համբարձումյանը, շուրջ 1 տարի կալանքիտակ գտնվելուց հետո ազատ է արձակվել, նա իսկ մասին Facebook-յան իր աճում գրել է 파ստա բանը։ Գոր Համբարձումյանը եւ եւս մեկ անձ մեغاդրվում են pornկությամբ զբաղվելուն նպաստելուն մեջ։ Yeah. <laughs> Լրատվամիջոցների տեղեկություններով էլ Բարեկային ծառայությունը կանգնեցրել է նախկին падգամավոր Գևոր Պետրոսյանի եղբոր, դատախազ Էդգար Պետրոսյանի մեքենան։ Պարզվել է, որ Ե레բունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների դատախազության ավագ դատախազ Էդգար Պետրոսյանը մեքենան վարել է ոչ սթափ վիճակում, հրաժարվել է ընթարկվել Բարեկների օրինական պահանջներին, ավելին դիմադրել է։ Բարեկային ծառայության աշխատակիցները ստիփացան ելել Արցունքաբերգազ՝ ղիրարել եւ վերջինիս ուժով Բերման ընթարկել։ Դատախազ դա է ածակվել։ Արჩեվում տարածաշրջանային տեղեկություններն են։ Եվ այսպես Գերմանիայի Բունդեսթագը ճանաչել է 2014 թվականին Սինջարի yezdi ների ցեղասպանությունը։ Այս մասին Facebook-յան էջում գրել է աջակմամուր Ռուստամ Բաքոյանը։ Այսօր Գերմանիայի Դաշնային Հանրապետության խորհրդարանը Հավանուտու եթովել Իսլամական պետություն Ահաբեգչական խմբավորման կողմից yezdi ժողովրդի նկատմամբ իրագործված ցեղասպանությունը ճանաչող բանաձևին։ այն նաև կոչ է արել միջազգային համդրությանը աշխատել yezdi ժողովրդի տարապանքը թեթևացնելու ուղղությամբ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպեր Դողանը հուլիսի 19-ին այցելելու է, է Իրան, հանդիպելու է Էբրահիմ Ռայսիի հետ։ Սպասվում է, որ կողմերի միջև թուրք-իրանական հարաբերությունները զարգացնելու նպատակով համաձայնագիր կստորագրվի։ Էրդողանը Իրանում պատրաստվում է քննարկել ահաբեկչության դեմ պայքարի, միգրացիայի տրաֆիկինգի և անվտանգության հետ կապված այլ հարցեր։ Նշվում է, որ այցի օրակարգում է նաև ռուս-ուկրաինական ճգնաժամի ողնարկից հետո առաջացած էներգետիկ ճգնաժամը, ինչպես նաև 3/3 տարածաշր online ձևաչափը Ղազախստանը դուրս է գալիս ԱՊՀ արժութային կարգավորման եւ վերահսկման համաձայնագրից նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկայովը համապատասխան համաձայնագիրը ստորագրել։ Ղազախստանը այժմ պատրաստվում է մաքսային համաձայնագիր կնքել Թուրքիայի հետ։ Թուրքիայի հրետանին ռմբակոծել է Սիրիայի հյուսիսի հյուսիսային քրդաբնակ շրջանները, ծիրախում են հայտնվել Հալեբ նահանգի հյուսիսում գտնվող միանգամից 15 բնակավայր։ Խաղաղ բնակչության շրջանում զոհերի և վիրավորների մասին տեղեկություններ դեռևս չեն հաղորդվում։ Հրետակոծված բնակավայրերը գտնվում են Սիրիայի քրդական ինքնավարության վերահսկողության ներքո։ Վերջին 1 օրում Թուրքիայից Սիրիայի հյուսիսային շրջաններ에 մուտք գործել ռազմական 4 շարասյուն, ամրացնելով 엘밥 քաղաքից հարավ գտնվող թուրքական բանակի դիրքերը։ Միացյալ Նահանգներն էլ ափսոսում է, որ թուրքական իշխանությունները որոշել են փակել Ամերիկայի Զայնի և Դոյչե Վելլեի կայքերի հասանելիությունը։ Պետքարտուղարության խոսնակ Net Price-ը հայտնել է, թե Թուրքիան այդերկեր բժжеացնում է վերահսկողությունը քարտիկների արտահայտման և լրատվամիջոցների ազատության նկատմամբ։ Դե իսկայժեմ միջազգային անցուդարձի մասին։ Ճապոնիայում մահափորձ է տեղի ունեցել երկրի ղախին վարչապետ Շինզո Աբենի նկատմամբ։ Երկու կրակոց է հնչել, երբ Աբեն ելույթ էր ունենում Նարակախակում նախընտրական հավաքի ժամանակ։ Նախին վարչապետին աрян փողնարերկում են արել փորձել վերակենդանացնել, սակայն Աբեն մահացել է։ Մարտածման ինքնապաշտպանության ծովային ուժերի ղախին զինվորական 41-ամյա Տեցույա Յամագամին է։ Ոստիկանությունը պարզում է նրա առարկի դրտապաճառները։ Ճապոնիայի իշխող լիբերալ-դեմոկրատական կուսակցությունը մահափ ուներին դադարեցնել նախընտրական գործնալությունը։ Մեծ Բրիտանիայի վարչապետի աթոռի համար պայքարն էլ արդեն իսկ սկսվել է։ Բրիտանական դրատավ միջոցները ամենահավանական տեկնացուներ են համարում արտգործնախարար លիստրոսին եւ պաշտպանության նախարար Բեն Ուոլեսին։ Իր հրաժարականի մասին հայտնած Բորիս Ջոնսոնը կը պաշտոնավարի մինչեւ հոկտեմբեր, երբ պահպանողական կուսակցությունը նոր ղեկավար կընտրի։ Ռուսաստանում էլ մեծ Բրիտանիայի դեսպանին ցույլ չեն տվել մուտք գործել Դաշնային խորհրդի շենք։ «Դեսպանը եւ դեսպանատան յուս աշխատակիցներին Դաշնային խորհրդի շենք մուտքը արգելել են», - ասել է սենատոր Վյաչեսլավ Տիմոչենկոն։ «Որոշում է ընդունվել մեծ Բրիտանիայի դեսպանին եւ դիվանագետերին ու պաշտոնյաներին չթույլատրել այցելել Դաշնային խորհրդի շենք եւ արհասարակ գտնվել այնտեղ», - ասել է սենատորը։ Եվրամիության արտաքին քաղաքականության ղեկավար Ժոզեփ Բորելը դատապարտել է Թուրքիայի սադրիչ գործողությունները, համերաշխություն հայնելով Հունաստանի հետ ու նշել, որ Անคารայի դիրքորոշումն անհագեցության աղբյուր է եւ միջազգային իրավունքի ակնհայտ խախտում։ Բորելի խոսքով՝ Բրյուսելը շարունակելու է պահանջել Թուրքիայից դադարեցնել բարի դրացիական հարաբերություններին վնասող բոլոր սպառնալիքները եւ գործողությունները ու հարգել եվրամիության անդամ բոլոր երկրների ինքնիշխանությունը իրենց տարածքային ջրերի եւ օթային տարածքի նկատմամբ։ Շվեյցարիայի դատարանն էլ այսօր արդարացրել է FIFA-ի նախկին նախագահ Զեփ Բլատերին եւ ֆրանսիական ֆուտբոլի լեգենդ ու FIFA-ի նախկին ղեկավար Միշել Պլատինին նրանց վրայից հանելով կոռուպցիոն մեгаդրանքը։ Շվեյցարիայի դատախազությունը ֆուտբոլային աշխարհի նախկին երկու ամենազդեցիկ աշխատողաներին կոռուպցիոն բնույթի մեгаդրանքներ էր առաջադրել, մասնավորապես պնդելով, որ 2011-ին FIFA-ն Շուրջ 2 միլիոն դոլարի անօրինական վճարում է կատարել Պլատինին։ Փաստաբանները պնդում էին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն է ստիպված եղել ժամանակից շուտ Լքել մեծ քսանյակի հանդիպումը։ Ավելի վաղ գագաթնաժողովի մասնակիցները հրաժարվել էին խմբայ, խմբային լուսանկարից Լավրովի հետ համատեղ լուսանկարվելուց խուսափելու համար, իսկ մեծ 7-յակի երկրների ներկայացուցիչները չեն մասնակցել ողջույնի ինտրիքին Լավրովի ներկայության պատճառով։ Երեկել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն ու Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն Ինդոնեզիայում քննարկել են հացահատիկի ճգնաժամն ու Ուկրաինական իրադարցությունները։ Այս մասին Չավուշօղլուն ասել է այսօր։ Թուրքիայի արտգործնախարարը նաև հավելել է, որ երեկ հերողսաշրջույց է ունեցել նաև Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Կուլեբայի հետ։ Իսկ ո՞րն է կատարվում Ուկրաինական ճակատում՝ Կիմանան Քենսիմա։

украинского народа. Но, похоже, все к этому и идет. Но все должны знать, что мы-то, по большому счету, всерьез пока еще ничего и не начинали. При этом мы не отказываемся и от мирных переговоров. Но те, кто отказывается, должны знать, что чем дальше, тем сложнее им будет с нами договариваться. Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակն է մեղանաբանել Պուտինին։ Պոդոլյակի խոսքով մարտի ճաշտում Ռուսաստանի զորուստները այս պահին կազմում են մոտ 30.000 զո և 98-ից 117.000 վիրավոր։ 10 գեներալ լիկվիդացվել են, 1605 տանկ և 405 ինքնաթիռ ու օղաթիռ վերացվել է Մետաղիջարթոնի։ Ռուսաստանը դեռ չի սկսել կռիվը։ Միայն Ստալինյան մաթեմատիկան է համարվում պատերազմ Կրեմլում 20 միլիոն զորուստով։ Գրել են Twitter-ում։ Ռուսական զորքերն Ուկրաինայի մարտերում դաթար են վերցնում։ Պաշտպանության նախարարության փոխանցմամբ ներկայում ռուսական զորքերը միջոցառումներ են իրականացնում մարտական կարողությունները համալրելու համար, զինտարայողներին տրվել է հնարավորություն հագստանալու, տնից նամակներ եւ ծանրոցներ ստանալու, ողարձաբանել է Իգոր Կոնաշենկոն։ Ռուսաստանի Դաշնության զինվորականները մոտ ապակայում կարող են փորձել հարցակում իրականացնել Զոպորոժիայի վրա։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի պաշտպանության փոխնախարար Աննա Մալյարը։ Զոպորոժիայի եւ Նովոպոլբոսկի ուղություներով չի ցի başarrvum, որ հակառակորդը հարցակում իրականացնի Զոպորոժիայի վրա կամ շրջանցի Վելիկանովոլեսկովա, Պոկրովսկոյո ուղությամբ մեր ճորաбаժանումները շրջապատելու համար, ասելելա Մայլարիխոսկով, այս ուղությամբ Ռուսաստանը ուժեղացնում է առնվազն 5 մարտավար Բյուրոկրատական խնդիրների պատճառով է արկելափակվում է եվրամիության ուկրաինային հատկացվելիք 1.5 միլիարդ եվրոյի չափով վարկը։ Բլումբերգի տվյալներով ยุโรպական վարկային բանկը պատրաստ է միջոցներ դրամադրել Կիևին պատերազմից ազերված պետության աջակցելու համար, սակայն Եվրահանձնաժողովի բյուջեն արկելափակել է թողարկումը։ Բանկը վախենում է Ուկրաինայի ֆինանսական անվճարունակությունից։ Վերջին լուրերն իմացեք առաջինի եթերում հետևեք մեր Facebook-յան և YouTube-յան ալիքերին ու անպայման բաժանորդագրվեք շարունակեք մնալ առաջինի հետ